Դոնալդ Թրամփը հաղթեց նաև Նյու Հեմփշիրի հանրապետականների պրայմերիներում։ Քվենների 91%-ի հաշվարկի արդյունքում նա 12 կետով առաջ է իր միակ մրցակից՝ Մակում ԱՄՆ-ի նախկին դեսպան Նիկի Հեյլի, ստանալով նահանգի հանրապետականների ձայների 54.5%-ը իր մրցակցի 43%-ի դիմաց։ Trump-ի ելույթում ասել է, թե Հեյլին այնպես էր խոսում, ասես հաղթել է։ Like a speech like she won. She didn't win, she lost, and you know. Ոչ, նա չի հաղթել, նա պարտվել է, դիմելով աջակիցներին, ասում էր Թրամփը։ Նիկի Հեյլին ընդունել է իր պարտությունը եւ շնորհավորել Թրամփին, սակայն Հեյլին չի հանձնվում։ This race is far from over. There are dozens of states left to go. Նա ասել է, որ մրցավազքը հեռու է ավարտվելուց և խոստանում է պայքարել մինչև մեկ ամսից իր սիրելի հարավային Կարոլինայում կայանալիք քվեարկությունը։ Դոնալդ Թրամփին ընտրողները նշել են, որ նրա նախագահության ժամանակ տնտեսական վիճակը ավելի բարվոք էր։ Նյու Հեմփշիրի Դերի քաղաքի բնակիչ 64-ամյա Գրեգ Դուրգարյանը ասել է, որ Դոնալդ Թրամփի օգտին է քվեարկել, որովհետև երկիրը նախկինում ավելի լավ վիճակում է։ Donald Trump and simply because the country was a better place before than it is now. 71-ամյա Դեյվիդ Սթրաթոնը քվեարկել է Նիկի Հեյլի օգտին։ I voted for Nikki Haley. Ես քվեարկել եմ Նիկի Հեյլիի օգտին, կարծում եմ նա լավագույն թեկնածուն է։ Ես վախենում եմ, որ Թրամփը չափազանց քաոս է եւ նրա մասին չափից դուրս շատ է խոսվում։ Հանրապետականների ներկուսակցական պայքարում Նյու Հեմփշիրը Թրամփի երկրորդ կարևոր հաղթանակն է։ Մինչ այժմ նա հաղթել էր Այովայում, որից հետո նրա մյուս մրցակիցները հրաժարվել են շարունակել պայքարը, իրենց աջակցությունը հայտնելով Թրամփին։ Վերլուծաբանները կարծում են, որ մրցապայքարից Նիկի Հեյլիի դուրս գալը թերևս ժամանակի հարց է։ Նյու Հեմփշիրը համեմատաբար չափավոր հանրապետականներով եւ անկախ ընտրողներով նահանգ է, եւ եթե Հեյլին չկարողացավ հաղթել այդ նահանգում, ապա ինչպես կարող է լավ արդյունքների հասնել ավելի պահպանողական նահանգներում։ Ընտրությունները կայանալու են նոյեմբերին եւ ավելի հավանական է դառնում Թրամփ-Բայդեն ռևանշը։ Նախագահ Ջո Բայդենը ասել էր, որ այժմ պարզ է, ընտրություններում Թրամփը կդառնա հանրապետականների թեկնածուն։ Հանրապետականների հաջորդ պրայմերիները հարավային Կարոլինայում անցկացվելու է փետրվարի 24-ին։